Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ։ Այսօր իմ հյուրերն են երգիչ Երկան Արտավազդ Բայացյանը, երգչուհի Լիլիթ Պիպոյանը և գեղանկարիչ Սամվել Սևադան։ Մենք անդրադառնալու ենք, կարծում եմ, մի ուշագրավ և հետաքրքիր թեմայի, որովհետև վերջին գոնե մեկ ամսվա ընթացքում հանրային ուշադրությունը սևեռված էր այդ թեմային։ Խոսքը վերաբերում է այն սրճարանի, որտեղ պայթյուն տեղի ունեցավ, հետո դրան հաջորդեցին մի շարք դեպքեր և զարգացումներ, փոքրիկ հանրահավաք և քայլերդ պետք է տեղի ունենար, որը արգելվեց, հանրային մեծ աղմուկ բարձրացավ, հետո մամուլում եղան հրապարակումներ, որ այդ ողջ կազմակերպիչ ղեկավարը անգամ հանդիպել է Հիլարի Քլինտոնի հետ, այսինքն իրենց կողմից այդ ողջ գործընթացը և քայլերը ողջունվում է, այնպես որ հասարակության ուշադրությունը և սևեռումը շարունակում է մնալ այդ թեմայի շուրջ։ Ես ուզում եմ, հա, մի փոքր հեռվից գալ, այդ ողջ այդ պատկերը ինչքանով է մեզ հարիր, մեզ մոտ, որովհետև ավակ սերունդս սիրում է հաճախ կրկնել, որ դա նոր երևույթ չէ, ուղղակի նախկինում եթե թաքնված էր, հիմա իրականում կա, իսկ եթե կա, ինչու ոչ դրա մասին չխոսել և վարագույրը քաշելով միայն հնարավոր չէ հարցին լուծում տալ։ Խնդրեմ, ով եմ ուզում սկսել։ Հարցին լուծում տալ, այդ վերջի նախադասությունը ինձ համար, ես ուզում եմ ճշտել ինձ համար, մարդիկ են, որոնք ազատ կարող են, այո, եւ քայլերդ կազմակերպել եւ շքերտներ, ինչպես եվրոպական այլ երկրներում կարող են իրենց սրճարաններն ունենալ, կարող են իրենց անկյուններն ունենալ, կարող են իրենց այգին ունենալ, կարող են վաղը ասել մեր եթերաժանն ունենալ, ազատությունը չէ, ի վերջո այդպես անընդհատ ինչ որ քայլեր եւ պահանջներ։ Դե ես կարծում եմ, որ ակումբ, չգիտեմ, ես հիմա չեմ կարող լուծումներ տալ, ես կարող եմ իմաստնական կարծիք ասել, որ ակումբ, եթե ուզում են ունենալ, ասենք ինչու պիտի չունենան, թող ունենան ակումբ, թող հավաքվեն, ինչպես ասենք տարբեր խմբեր մարդկանց կարող են գոյանալ ու տարբեր բաների շուրջ ակումբներ կարող են լինել, թող ասենք սեռական կողմնորոշման շուրջ էլ ակումբ լինի, բայց ինչ վերաբերում է շքերտներին, ես այդ շքերտների իմաստը չեմ հասկանում, շքերտ որ ինչ, որ ռեկլամ, որ մենք անք, ինչ անենք, որ մենք հավաքագրում ենք, ասում ասենք չեմ հասկանում, ինչի համար անել շքերտ, որ ինչ, եկաք եղեք, ով ա ձեզ կպնում, ասենք ով ա ձեզ բան ասում, դե իրենք ասում էին մենք կանք, կայինք, բայց կար անհանդուրժողականություն և այդ պայթեցումները, այդ ագրեսիան մեր դեմ ուղված, մեզ մղում է, որ մենք գնանք այլ քայլերի։ Ես ինչքան գիտեմ այդ շքերտ կոչված է, ես պատահմամբ հայտնվել եմ այդ նկարիչների տան բակում, այդ պահին, որ այդ, այո, ոստիկաններն էին կանգնած եւ այլ, ինչքան ես հասկացա, դա ոչ թե, դա ընդհանրապես հանդուրժողականության թեմայով էր, ոչ թե հենց ուղղակի սեռական այլ խողության առումով, այլ ընդհանրապես հանդուրժողական առումով, իհարկե, ընդհանրապես հանդուրժողականությունը ինձ դուր է գալիս այդ երևույթը, որ ասենք մեկը հարգի մյուսի կողմնորոշումը, մյուսի անձնական տարածությունը, թեկուս ասենք չխցկվի մյուսի, ասենք ոչ կյանքի մեջ, ոչ նրա անկողնու մեջ, եթե պարադանանում խցկվում են, բայց իրենք թող, իրենք ես չեմ հասկանում, ասենք ինչ կարիք կա պարադանելու, որովհետև ամերիկյան ստեղներ մնացել է պարադան նոյեմբերի 7-ը կարծես մայիսին է, այս հաղորդմանը գալուց առաջ մի քիչ գրականությունը հատկապես այդ խնդիրը, ինչքան ես հասկանում եմ, հոգեբանները ու հոգեբույժները լրջորեն զբաղվում են հասկանալու համար, դա ասենք բնածին երևույթ է իսկապես, թե այնքան էլ չէ, ես ինքս ինձ համար ուզում եմ ճշտել պրոպագանդայի ազդեցությունը, ասենք երիտասարդների վրա, ինչքանով կարող է այդ կողմնորոշումից շեղել, զարմացա, երբ որ տեսա, մոռացել եմ ափսոս բերելու, բայց շատ հեղինակավոր ամերիկացի հոգեբուժեր գրել, շատ հեղինակավոր ամերիկյան հոգեբուժական թեմաներին նվիրված ամսագրի մեջ, որ ամբողջ այդ պոպուլյացիայի, ասենք հոմոսեքսուալիստների, միայն 2%-ն է, որ
կենսաբանական հոմոսեքսուալիստ է։ Բայց 3% են կազմում, դա նշանակում է, որ հանրային ազդեցությունը շատ մեծ է։ Ընդհանրապես 2% է կենսաբանորեն, այնպեսի որ չի կարող չլինել։ Մեծ ահռելի տոկոս է կազմում հոգեբանական խնդիրներ ունենալուց հետո ներգրավածները։ Ինձ համար հետաքրքիր է, եւ ես շատ, ասենք, վտանգ եմ զգում այն պարագայով, որ երբ որ դա պրոպագանդվում է, ասենք, երբ որ դրա մասին շատ է խոսվում, երբ որ դա հայտարարվում է, երբ որ դրա շուրջ գնում են ինչ-որ բանավեճեր, այստեղ արտաքին, այստեղ ինչ-որ միտում տեսնում եք, թեկուզ ներքին, թեկուզ արտաքին, որ սա նետվելց մեր իրականության մեջ, գուցե հենց այս փուլում, այս պահին ինչ-որ վտանգներ տեսնում եք, կամ այստեղ ինչ-որ միտում տեսնում եք դուք, որ դա պատահական չէ, որ այսպես նետվեց միանգամից աղմուկ պատյուն, այնտեղ քայլերտ որոշվեց, հետո եթե հետևում եք ողջ համացանցը, հեղեղված դրա մեջ նյութեր, հրապարակումներ, ասենք չկողմնորոշված երիտասարդ, ասենք 13, 14, 15, 16 տարեկան, ասենք երիտասարդ երեխաները, որոնք դեռ պիտի իրենք իրենց ճանաչեն, իրենք հասկանան այս պրոպագանդայի, որովհետև ես այդ բառը ուզում եմ օգտագործել համենայն դեպս, որովհետև եթե շատ է խոսվում, շատ է բարձրաձայնվում, շատ է աղմուկ դրա շուրջ բարձրացվում, հետաքրքրություն է, չէ՞, նույն հետաքրքրությունը առաջ գալիս, որովհետև ես կարծում եմ, որ ինչ-որ սուր զգացողությունների հետևից գնալու համար էլ մարդ կարող է ներգրավի դրա մեջ, լավ չի, դրա համար ես դեմ եմ այդ աղմուկին, մյուս կողմից երևույթը կա եւ կան կենսաբանական հիմնավորումներ ունեցող մարդիկ, որոնք ասենք իրենք էլ, ասենք, գուցե եւ ուրախ չեն, բայց այդպես է ստացվել, այդպես են ծնվել, իրենց պետք է հանգիստ թողներ, ասենք, այդ կեղեքելն էլ ինձ դուր չի գալիս, ինչ նշանակում, ասենք, այդ կեղեքման ենթարկել, որտեղ ես ինչքան գիտեմ, բայց դուք հաղորդման սկզբում շատ հետաքրիր բան ասեցիք, որ այ իր անձնական տիրույթն է, իրենն է, իր իրավունքն է գործում, բայց երբ որ այդ տիրույթից ինքը դուրս է գալիս եւ արդեն իր իրավունքներով, ես այստեղ կարող եմ գիշերը կանգնել եւ գտնել իմ զուգընկերոջ, եւ դա բացահայտ ցուցադրական, դա արդեն իմ սահմանն է կամ մյուսի սահմանն է, նույնքան դեմ եմ, որքան, ասենք, բորնկությանն եմ դեմ, որ կարող է, ասենք, կանգնել եւ իրեն առաջարկել, ասենք, մարմնավաճառությանը, եւ դրան եւ նրան իհարկե դեմ եմ, այսինքն ես կարծում եմ, որ այդ կարգի բաները պիտի մնան ինչ-որ գուցե փակհաստատություններում, որպես ինչ-որ մի տարատեսակ կյանքի, բայց չպետք է ստանան հանրային դից բարձր հնչեղություն։ Մյուս կողմից ես կոչեմ անում իհարկե ինչ որ իմաստով հանդուրժողական, հանգիստ թողնեն, թող հանգիստ թողնեն մարդիկ իրար, ու հանդարտ թող գնա իր հոնով, ես դա եմ կարծում, աղմուկ չբարձրացնել։ Ես մտածում եմ, որ մինչև, ասենք, այս ամեն ինչը այստեղ ներմուծելը, որտեվ մեծամասնությամբ երևի ներմուծված է, ուրեմն միտքը պատրաստվել է շատ երկար ժամանակ, պատրաստել են այդ միտքը, պատրաստել են այն ամենանի միտում, տեսնում եք այստեղ սերմը գցել են, հա, հետո էլ արդեն ում համարա գաղտնիք, որ ամենաուժեղ, ամենազգայուն, ամենախիստ արտահայտվող էներգիան դա սեքսուալ էներգիան է, ինչից սկսել ազդել, ոնց ազդել, եւ բնական է, որ շատ լավ թիրախը գտնվել է ոնց ազդել, այսինքն նույնիսկ այս խեղճ մարդիկ, որոնք չգիտեմ, մի դեպքում կարող են նրանք երջանիկ են, մյուս դեպքում կարող է դժբախտ են, ամեն մեկը ինքը կասի իրանը, նույնիսկ իրանց օգտագործում են որպես գործիք, ինչ որ նկատառումներով, ինչ որ մի բան տարածելու համար, քանդելու համար, ես ավելի շատ հասկանում եմ այսպես, խոսքը գնում է այն բանի մասին, որ մենք բոլորս մտածենք նորովի, այսինքն մեզ մատուցում են 1000 տարվա բան, որը իբր թե նոր բան է, բայց ինձ թվում է, որ դա նորովի մտածելու հետ բացարձակ ոչ մի կապ չունի, դրանով թող զբաղվեն հոգեբանները, թող ժիշկները զբաղվեն, եւ եթե մարդ ինքը իրեն զգում է շատ դժբախտ, պետք չի շքերթ անել, կամ եթե նա շատ երջանիկ է, ուրեմն եթե ես երջանիկ եմ, ես ամենուր պետք է դուրս գամ փողոցում շքերթ անեմ, ես հասկանում եմ այդ շքերթը որպես, ասենք, իհարկե պրոպագանդա, դա միանշանակ, եւ ոչ թե դա լավ կամ վատ է, այլ պարզապես մենք պետք է հասկանանք, որտեղ է շեշտերը դրվում, բնական է, որ նման բանը կներեք, բնական է, որ նման բանը առաջին հերթին քայքայում եւ քանդում է ընտանիքը, եւ բնականոն այն ընտանիքը, որ մենք գիտենք, մենք գիտենք Ադամին
ու եւ այն եւ գիտենք մնացած այդ այլ պատմությունը։ Ասենք սա մի կողմ է գնում։ Երկրորդը արդեն բերում է մի ուրիշ գաղափար, որ գիտեք ինչ, եւ Արտասամանյան օրինակն մենք լավ գիտենք, որ գիտեք ինչ, ոչինչ որ դուք երկուքին միասին եք, մեկը հայրն եք, մեկը մայրն եք, ոչինչ որ երկու տղամարդ միասին եք, մեկը հայրն եք, մեկը մայրն եք։ Այսինքն անբնական ինչ որ մատուցումներ ա գալիս, որը գիտեք ինչ, ինձ թվում է որ բնությունը ինքը ճանապարհը շատ լավ ցույց է տվել, ու միջոցով է գնում եւ ոնց է գնում եւ ինչպես է կատարվում դա։ Հիմա ստեղծվել է մի արհեստական տարբերակ, որը ինձ թվում է դա անհերանկարային, դա ավելի շուտ կարող է կատվածարանի ընդհանրապես մարդկության միտքը եւ վերջնականապես մարդկությունը իրան վերացնի, կամ կվերացնի, կամ էլ ընդհանրապես էլ չի բազմանա։ Աստված այդ ուժեղ էներգիան սեքսուալ դրել է ոչ թե նրա համար, որ արդեն մարդ դառնա, այսինքն տղամարդիկ միանան իրար հետ, կանայք իրար հետ, կամ էլ զոոֆիլիստներ դառնան։ Աստված դրել է ուժեղ, որ ոչ մի անգամ մարդկության աճը չդադարի, որ մարդ ինքնակամ չկարողանա դադարեցնի դա։ Դրա համար է դրվել այդ էներգիան։ Տեսեք, հիմա մենք շքերթի մասին ենք խոսում, բայց կարող ենք ասել, որ ագրեսիան առաջ բերեց ագրեսիա, որովհետև իրենք պնդում են, որ հա, այդտեղ պայթեցում է տեղ ունեցել, մենք էլ որպես հակակայլ, այսպեսի քայլ ենք անում։ Հայաստանի պարագայում մենք պիտի լինենք խելոք ու մի քիչ խորամանկ, մենք հայերս։ Ես չգիտեմ, գուցե երևույթը դե համաշխարհային մասշտաբով դիտարկվի, կարող ապատայի դա ուղղված է նրան, որպեսզի բնակչությունը չշատանա, բայց մեզ պետք է շատանալ։ Մեզ, հայերիս, պետք է շատանալ, ու դրա համար մենք պիտի խելոք լինենք ու հասկանանք, որ մեր համար շատ կարևոր է, որ ասենք սեռական այդ էներգիան ուղղվի այն ուղղությամբ, որը կտա սերունդ։ Բազմանալ է պետք։ Մեզ պետք է դա, մեզ մենք պիտի մի քիչ ավելի խելոք լինենք, խորաթափած լինենք, ասենք չտարվենք այդ գաղափարներով, որոնք կարող ապատեն մարդկության համար ինչ-որ իմաստ ունեն, բայց մեր համար չունեն։ Այսինքն նրանք, ովքեր հայտնվեցին այդտեղ, ինչ-որտեղ իրենք էլ են հայտնվել, այդպես միամիտներ են, որոնք հիմա օգտագործվում են ինչ-որ խնդիրներ լուծելու համար։ Դժվար է դատել իրենց, ես չգիտեմ, իրենց, ասենք, իրենց մաշկի մեջ պիտի մտնես, որ հասկանաս ինչ է կատարվում։ Պարոն Բայաձյանն ասում է, նախ իհարկե լավ կլիներ մասնագիտական ինչ-որ մի խոսք լիներ, մենք պետք է հասկանանք, դա դիտվում է որպես նորմալ բան, թե որպես հիվանդություն, թե որպես հոգեկան շեղում, թե որպես ֆիզիկական ինչ-որ արատ, ես չգիտեմ։ Ուրեմն ես կարծացելեմ հոգեբանների եւ հոգեբույժների հոդվածները ասում են, որ ուրեմն մինչև 91 թիվը հոմոսեքսուալիզմը դասված էր հոգեկան խանգարումների շարքում, 91 թվականից հանվել է այդ շարքից, այսինքն համարվում է, որ դա հոգեկան խանգարում չի, բայց միևնույն ժամանակ գիտակցանում են դա, բայց միևնույն ժամանակ հաստատված է, որ ես ամենապատասխանատվությամբ եմ այս թվերը բերում, որ հոմոսեքսուալիստների մեջ 5 անգամ ավել են լինում ինքնասպանությունների դեպքերը, նրանք 4 անգամ ավելի շատ զուգընկեր են ունենում, քան հետերոսեքսուալները, նրանք հայտնի է, որ իրենց մեջ ավելի շատ է տարածված ԶԱՀ-ը, եւ հայտնի է, որ իրենց մեջ ուրեմն այնպես է, որ ուղղված իրենք այնպեսի կարգախոս ունեն, որ մի վարակվիր ինքդ, ոչ թե մի վարակիր զուգընկերոջդ, այսինքն հանված այդ պատասխանատվությունը զուգընկերոջ նկատմամբ, այսինքն սպառնում են կյանքին վտանգ եւ զուգընկերոջ եւ իրենց սեփական կյանքին, այսինքն այս թվերը խոսում են այն մասին, որ համենայնպես հոգեբանորեն ինչ որ մի խաթարում կա, բայց որտեղից է դա գալիս, ընդ որում, այո, ընդ որում ինքնասպանությունների այդ մեծ թիվը նրանից չի, որ նրանք ենթարկվում են հասարակության կողմից գեղեկման, այլ զուգընկերոջ կորստի պատճառով կամ դավաճանության, դա էլ է ուսումնասիրված հոգեկան էլի լարվածության, շեղվածության, ստրեսի։ Հոմոսեքսուալիստները համարում են, որ իրենք շատ նրբազգաց են, շատ ավելի նրբազգաց են, նուրբ են զգում։ Հետաքրքիր է, որ քան հետերոսեքսուալները, քան ինչ իմ համար, հա, մի քիչ բաներ կանայք էին շատ ակտիվ էս հարցում։ Այսինքն պաշտպանում են։ Եթե այո, եւ որոշները մասնակցում էին եւ պաշտպանում էին, եւ գիտենք, որ այդ ակումբի տերերը եւս հա կանայք էին, այդ խմբի մասնակիցները եւս կանայք են, սա կարծեմ նոր երևույթ է։ Իսկ ո՞ւմ մարդու ուղեղի վրա ազդելու շատ միջոցներ կա, եւ ազդեցությունը ո՞նց է գալիս, ինչ ճանապարհով, այդ բացիլը ո՞նց է ընկնում,
Շատ դժվար է։ Դա կարող են ասել այն մարդիկ, որոնք իսկապես դա հետազոտել են կամ էլ անմիջական այդ գործի մեջ խառնված են։ Ինձ թվում է դա շատ տարօրինակ ճանապարհ ունի, որովհետև ըստ պատմության ես շատ դեպքեր գիտեմ, երբ որ փորձել են մարդուն անասուն դարձնել և շատ տեղերում նույնիսկ ստացվել է դա, այսինքն ազդելով ուղեղի վրա։ Հիմա թե ինչ միջոցներ են ձեռնարկվում ազդելու, իսկ սրա համար շատ մեծ տարածք կա, մենք գիտենք, օվկիանոսի չափ մեծ տարածք կա, և դա հեռուստատեսությունն է, և գրականությունն է, և դա ուրեմն ֆիլմերն են, և ամեն ինչը, ու պլյուս սրան ավելանում է ուրեմն արդեն շքերթն էլ, այսինքն ես կարող եմ ենթադրել այսպես, եթե իրանք իրավունք ունեն ասենք շքերթ անել, իսկ ինչի իրավունք չունեն ասենք ձիահով վարակված շքերթանեն, իսկ ինչի իրավունք չունեն ասենք բորոտով հիվանդները շքերթանեն, էքոց մյուսները կգան պեդոֆիլները, էդ էլ ա մարդու իրավունքներ, իսկ ինքը ինչ մեղք ունի, որ իրա մոտ ասենք ինչ որ երևակայությունը աշխատում այն ժամանակ, երբ որ ինքը տեսնում է ինչ որ այն օբյեկտը, որը ասենք անօգնական է, ես չգիտեմ, սա ինձ թվում ա մարդու ուղեղին ազդելու ինչ որ մի ձև ա, դրա համար ասենք որ Լիլիթ ասում էր 2%-ի համար, գուցե և 2% իսկապես ասենք ծնե, ինչ որ մենք գիտենք, որովհետև շատ տարբեր բաներ է լինում, ասենք երբ որ մարդ ծնվում է ինչ որ ոչ լիակատար կամի բան, գուցե այսպիսի բան լինի, բայց մնացածը արդեն դա տարածման բանն է, ձևն է, ինձ թվում է որ մեր ժամանակներում մի կարևորագույն խնդիր էլ կա, քանի որ ամեն ինչ արդեն ամեն մի չափանիշ անցել է ուրեմն փողի, և մենք շատ հասկանում ենք, որ ամենալավագույն ուրեմն երևակայությունը ուրեմն բարձրացնող բանը, խթանը դա ուրեմն պորնո արտադրանքն է, ամենալավագույնը դա ստրիպ կլուբերն են, դուք հասկանում եք, այսինքն մարդ ինքը իրան ենթարկում արդեն անգործության, այսպես անգործություն ոչ թե միայն ասենք որպես սեքսուալ, չասեմ իմպոտենցիայի, անգործության, որովհետև ինքը արդեն աչքերով ա զբաղվում, ուրիշ ոչ մի բան չունի նա, այսինքն բերում են նրան, որ այս մարդը ինքը կամաց պասիվ դիտորդ դառնա ամեն ինչի, և նույնիսկ եթե ինչ-որ մեկը շատ խիստ ուշադրություն ա դարձնում, նրան կարող ա մեղադրեն, ասեն դես դու ինչ ես, այսքան սենց ուշադրություն դարձնում, ես մտածում եմ, որ սա ոչ թե հիվանդություն է, ոչ թե ինչ-որ մի ուրիշ բան, այլ պարզապես ժամանակին շատ էին խոսում, որ ստեղծեցին ատոմային զենք, հետո ստեղծեցին ուրեմն նյուտրոնային զենք, հիմա երևի սա այդ պսիխատրոնի զենքերից մեկն ա, որը շատ լավ գործում ա, ես հասկանում եմ այսպես։ Արդեն բան չմնաց ասել, ի՞նչ ասես։ Ես կարծում եմ պետք է սկզբից սկսենք մի քիչ, եթե այսինքն ես խնդիր ես, պրոբլեմը մի հատ սկզբից վերլուծենք, էլ ինչի, որտեղից եկավ ընդհանրապես մարդկության մեջ, զարմանալի բան է, իմ ուղեղիս մեջ չի տեղավորվում, մի քիչ առաջ Լիլիթը թիվ տվեց 2%, ես հենց կասկածում եմ այդ 2%-ի վրա, կարծում եմ, որ կարող է 0-2% լինի, որովհետև բնական ասենք հիվանդ, որպես հիվանդ մարդ, որ այդպիսի ցանկություններ կամ այդպես է ծնվել, ինչ-որ կերպ կարելի հասկանալ, չէ, վերջ-վերջո ժամանակին դրանց նմանների մեկուսացրել են հասարակությունից, կարծեմ, բայց երբ որ դա պրոպագանդվում է արդեն ազատորեն բան, և պրոպագանդվում է մի ժողովրդի մեջ, որ ընդամենը իր հողի վրա 1.5-2 միլիոն ա ընդամենը, ու սարսափելի բանը վիճակ ա ստացվում, պաստոր, մենք եկեք վերցնենք ակտիվ մասը 1.5 միլիոն էլ չի, մեր ժողովուրդը վերցրել։ Չէ, մենք հիմա վերցնում ենք շուտ մի քանի 100,000-ի մասին ա խոսքը։ Շուտ այն մատաղ սերունդը, որը որ ենթակա է շուտ հավատալու, շուտ տրվելու նման բաների, չէ, այսօր ինտերնետը կա, բանը կա, շուտ պրոպագանդելու բոլոր միջոցները կա, մենակ պարադներ մնացել, էդ էլ եկավ։ Հիմա բերեք վերցնենք մի հատ ուրիշ բան։ Մի քիչ առաջ մենք խոսեցինք այդ մասին, որ Աստված ստեղծել է բնությունը, որը հիմնված է պլյուս մինուսի վրա, ամեն ինչը, կենդանական աշխարհը, էլեկտրականությունը, մարդիկ, այսինքն եթե մեկը խախտում է այդ բնության այդ օրենքը, պլյուս մինուսի օրենքը, որ հակադարձ բևեռներ իրար պետք է վանեն, բայց փաստորեն պարզվում է Աստված պատժում է, ստերոյթի Սոդոմ Գոմորը կամ ասենք Աստծո այդ պատիժը դրանից է եկել ժամանակին, որ ջրհեղեղը արի արդեն, հիմա մարդիկ գնում են դրան, ոնց որ այդպիսի զգացողություն, ինչ-որ անհաղթահարաններ վախենալու բան կա իմ մեջ, ես վախենում եմ արդեն հիմա ինչ ա կատարվում, մենակ
վախենալով մտածում է թե Հայաստանում էլ է դա լինել արդյոք։ Ի վերջո մեծ երկրագնդի մեջ մենք չենք կարող մի առանձին հատիկ լինել, հա, եւ տեսնում ենք երկրագունդը դեպի ուր է գնում, նույն այդ շքերտները, նույն ֆիլմ աշխարը եւ այսպես ամենուր դա տիրում է եւ եթե նկատեցիք այս ողջ ժամանակաընթացքում, անթա այսպես համեմատության եզրեր էին տանում, որ մենք լիբերալ չենք, որ մենք ազատ չենք, տեսեք մեր հարևան երկրներում շատ ավելի ազատ են այդ հարցերում եւ ակումները կա եւ Ուկրաինան պետական մակարդակով միջոցներ են ձեռնարկում դիմադրելու պրոպագանդային այդ էլի իմսը նախ ասեմ մեծ շատ կարևոր հանգամանք ուրեմն մեր դպրոցներում Հայաստանի համեմատության մեջ փորձում էին մեզ իջեցնել, որ տեսեք, մենք անհանդուրժող ենք, տեսեք, մենք լիբերալ չենք։ Նույն հետամնաց Թուրքիան, որի մասին խոսվում է, որ հա, իրենք բավականին հեռու են եվրոպական արժեքներից, բայց իրենց մոտ ինչքան ազատ են գործում։ Այսինքն սա ևս փորձեցին շատ հստակ նետել։ Ես չգիտեմ, այդ բալանսը պիտի գտնվի, խելացի բալանսը որոշ ազատության, լիբերալիզմի եւ թողնելու, բայց պրոպագանդան թույլ չտալու, պրոպագանդան թույլ չտալու։ Այ այդ երկուսի բալանսը նուր պիտի գտնվի, որովհետեւ իսկապես իրականում այդ պլյուս մինուս, որ դուք ասում եք Սամվել, իրականում ես այլ կերպ եմ մտածում, ինչքան ես գիտեմ, ասենք տղամարդ եւ կին, խիստ արտահայտված տղամարդ եւ խիստ արտահայտված կնոջ միջև կան միջանկյալ տեսակներ, մի շարք։ Այնպես որ կան դրանք, իրականում կան ու շատ խիստ խոսել, ես մի տեսակ չեմ էլ կարողանում, որովհետև ինչքան ես գիտեմ, իրականում իրենց կյանքը այդքան հեշտ չի ու բավական դժվար է եւ շատերի իրենցից չդժվարտեն։ Բայց թող լինեն ինչ-որ մի տեղում, բայց թող դա չպրոպագանդվի, որպեսզի ասենք չձևավորված երեխաները ակամայից չներքաշվեն այդ։ Ես ուղղակի հարցը բխեցրեցի պարոն Բայացյանի խոսքից։ Ուրեմն դպրոցներում մեր դասատուները միայն կանայք են։ Տղա երեխաները աճում են այդ կանանց ձեռքերի մեջ, տղամարդ դասատու չկա, որ տղամարդ մեծանա։ Ես հիշում եմ մեր դպրոցում դասատուների 60-70%-ը տղամարդ են, որոնցից մեր տղամարդություն ենք սովորում։ Նրանց կեցվածքը, նրանց ձայնը թորինակի է։ Այո, 60-70% չէ, բայց մեր դպրոցում չգիտեմ, ես Լենինականում ավարտել եմ դպրոցը, մեր դասատուների մեծ մասը տղամարդիկ են եւ շատ լավ է։ Հա, շատ։ Իսկ հիմա դպրոցներում չգիտեմ, կարող է 1-2 տղամարդ դասատու կա։ Այդ հարցը պետք է դից դնել նաեւ, էլի, որովհետեւ երեխեքը ղզիկ են մեծանում, տղա երեխեքը։ Շատ կարևոր բան է, թվում է թե դպրոցները ավարտում են, մի տեսակ դամսկի տղեկը հիմա շատ են։ Դա մեր ժամանակ դա բան չէ։ Ես իմ հարցը ինչու հնչեցեցի, հարցը զբխեց պարոն Բայացյանի խոսքից, որ այդ շատ հստակ էսպես նետվել էր եւ դրա համար եմ ասում, արդյոք սրանով իս չէր փորձում նաեւ մեզ իջեցնել համեմատության մեջ։ Իհարկե։ Երևի իջեցնել։ Դե եթե մենք ընդհանուր էս մեր մշակույթային, ասենք, դաշտի մեջ դիտենք երևույթը, ոնց որ նույն բանն է, ինչպես մշակույթային առումով ենք մենք ճնշվում եւ իջեցվում արհեստականոր, էս առումով էլ իջեցվում ենք, ոնց որ թե իջեցվում ենք, բայց ում կողմից չես։ Այսինքն, բայց դա հստակ է, նկատելի է, որ այդ միտումը կա, որ այ տեսեք, սա նետվում է, նա նետվում է, հետո համեմատության մեջ, որ դուք այ այսպես եվրոարժեքներ կրող, մշակույթ ունեցող, ազատություն դեմեջ կրող, բայց մենք մոտ այդ աղմուկը գնում է, բայց պետք է տեսեք ինչա, ուրեմն լրատվամիջոցները աղմուկում են, խոսում են այս մասին, հիմա հեռուստատեսությունը բոլորը խոսում են, պետական մարմինները լռում են, հա, քար լռությունը, որովհետև մենք որտեղ ենք, մենք չգիտենք պետական ուղղվածությունը որն է, ուզում ենք հասկանալ պետությունը կոնկրետ ինչ միջոցառումներ է ձեռնարկում այս ուղղությամբ, չի կարելի իրենց, այո, արդեն բայց դա վստահ ամրագրված է դա։ Անշուշտ։ Չեմ հավատում։ Ինձ թվում է իրանք լռում են, առայժմ սպասում են, որ մենք խոսենք, շատերը խոսում են, հասկանան թե ինչ է։ Իսկ նախարարությունը գնաց նման համաձայնության։ Իսկ ինչու՞ է տալիս է տրանսվեստիտներին կանգնել այդ այգում։ Իսկ ինչու է, ես ինչպես լսել եմ այսօր զարմացած էի, բարձրում է, որ մեր մոտ մանկական բանկա։ Մեր նախկին քաղաքապետը կարծես փորձեց երեխաների փոխել, դրա դեմ պայքարել, բայց ոնց որ թե
Հետո նորից նույն պատկերն ունեցանք։ Ես ճիշտ ասած մի այլ բան եմ մտածում, ընդհանրապես այսպես է ուրեմն։ Լիլիթ լավ ասեց, ասենք որ խելացի մոտենանք, երևի խելամիտ լինենք ավելի։ Ես հասկանում եմ այսպես, եթե մենք ուրեմն այդ մարդիկ պետք է հանգիստ իրենց առնելի քանեն եւ վայելեն, կամ ավելի ճիշտ ես կարող եմ ասել, որ նրանք մի նպատակ ունեն, երևի հանգիստ թույլտվություն ստանան եւ այստեղից գնան Ամերիկա կամ ասենք եվրոպական, որտեղ նրանց ինստումա նրանց հիմնական պրիորիտետնի շեշտը դա է։ Այսինքն դուք կարող եք հաստատ համոզված լինել, եթե հանկարծ այդ շքերթի ասենք 100 կամ 200 կամ 5000 հոգուց, եթե դուք 1-2 տարի հետո կեսին այստեղ հայտնակ բերեք, ուրեմն իմ ասածը ճիշտ է, որ նրանք պարզապես ուզում են գնալ։ 1, երկրորդը ուրեմն, եթե այդպես է, ուրեմն ինստումը պետությունը եւ նրա համար է, որ ամենակարևոր հոգը տանի, բազմանալու հոգը, դա ամենակարևոր բանն է։ Ուրեմն կարելի է ստեղծել համապատասխան մի ուրիշ հակակշիռ, ասենք, իսկ ինչի օրինակ ասենք շեշտը չդնել, լավ ուժեղ տղամարդկանց դպրոց, լավ ուժեղ, չգիտեմ, այնտեղ մայրերի ինչ որ ինստիտուցիա, շեշտը դնել եւ դա զարգացնել, գուցե շատերը ուղղակի սենց կհասկանան, որ ավելի, բայց դա ոչ մեկ չի ֆինանսավորում։ Հասկանում եք ինչու՞ն է։ Այսինքն այդ գրանտերը գալիս են ու՞ր։ Գրանտերը գալիս են, այսինքն փողի խնդրին, որտեղի գալիս են։ Ո՞վ է տալիս փողը։ Ով է պատվիրում իրոք։ Ինչու՞ մենք պետք է լավ հասկանանք, որ պետքա երևի մի քիչ սթափ լինենք, մենք շատ գուցե խոսում ենք, որ խելացի ենք, բայց ես այդպես չեմ մտածում, մենք պետք է ուղղակի սթափ լինենք եւ հասկանանք, որ սա ուրեմն պատվիրվում է։ Լավ, եթե պատվիրվում է, եթե գումար է, հա, իջեցում, եւ եթե վերջնահաշվով նպատակն այն է, որ այսօր իրենք դուրս են եկել կամ այսօր բողոքում են զուտ նրա համար, որ վաղը հայտնվեն այդ երկրում, ի՞նչ է շահում այդ գումար նետող այստեղ։ Առաջ ով է եղել, այսինքն մինչև այսինքն հայտնի ով սա ինձ թվում է, Անժելա ջան, ուրեմն ընդհանրապես ցանկացած գործողություն կատարելուց ստեղծում է դաշտ մանիպուլյացիայի համար, այսինքն լավ դաշտ է ինչ որ մի մանիպուլյացիա կատարելու համար։ Այսինքն ինչը նախ պատրաստում է ոչ թե դրա համար, այլ ինչ որ, այլ, հա, ինչ որ հերագնանը պատրաստում։ Ես ոչ մի անգամ չեմ զարմանում, որտեվ այստեղ շատ, ես մի անգամ էլ էի քննարկում արել, ուրիշ համատություններ էին բերում եւ ուրիշ խնդիրներ էին առաջ բերում, ասելով որ տեսեք, սա առաջինը ուզում են անդադ աշխարհին դնել, որ Թուրքիան ավելի դեմոկրատ է, ավելի լիբերալ է, ավելի ազատ է, եւ մյուս էսպիսի ուշադրություն շեղելու խնդիր կա նաեւ այս հարցերի վրա, երբ որ ուշադրությունը շեղում են այլ թեմաների, եւ ինչու ոչ նաեւ այս լարվածության հետ կապված, այսինքն նման շեշտադրումներ եւս։ Ես կընդունեի այդ բոլոր եվրոպական եւ ամերիկյան այդ բոլոր տեսակետները, որ Թուրքիան շատ ավելի եւ ավելի, մենակ մի դեպքում, եթե նրանք մարդավարի նամուսով ճանաչեին ցեղասպանությունը, եւ ամերիկացի եւ եվրոպացի նույնը, թող ճանաչեն, այսինքն թող ազատություն, լիբերալիզմ լինի, լիբերալիզմը չի նշանակում, որ պետք է խույս տաս ճշմարտությունից։ Եթե նրանք ճշմարտությունը շրջանցում են, որ ցույց տան մի ուրիշ իբր ճշմարտություն, ես դա արդեն չեմ հասկանում։ Ուրեմն պետք է ամեն ինչ իր տեղում լինի։ Այդ դեպքում գուցե մենք էլ կասենք, հա, ապրեք, կարող է մի հատ էլ ասենք համագումար անցկացնենք շքերթի փոխարեն, հա, լավ կլինի էլի, ու դա կարող է շատ արդեն ծիծաղելի մի հատ բան ստացնել։ Դառնապես եթե Եվրոմիություն մտնելու բաներից կարևորագույն հանգամանքներից մեկը սա է, ուրեմն Թուրքիան վաղուց պետք է Եվրոմիությունում լիներ։ Հա, կարծում եմ։ Հետո մի բան էլ չմոռանանք, որ այնուամենայնիվ մի հետաքրքիր բան կա։ Երբ որ շեշտը դնվում է, ասենք, այս որ ասում են, ինչպես ասում են, փոքրամասնությունների վրա, այստեղ մի հետաքրքիր բան է գալիս առաջ։ Այն, ուրեմն, թշնամանքը, որ տարբեր ազգերի մեջ կա, այստեղ կարելի է շատ լավ փակել, լղոզել, ու եկուց մեսօր մենք ունենանք մեծ ախպերության ինչ-որ բաներ սենց։ Փոքրատ տարածք է, փոքրականակ ազգերին ժողովրդին բնորոշ է, հա, անընդհատ վտանգներ զգալ, դրս փնտրել։ Բնորոշը պահպանողական լինի։ Այո, այո, որտեղ բնազդը խոսում է, հա, ինքնապաշտպանիչ։ Չկա այս արդյոք այստեղ նաև ներքին էլեմենտներ, ուշադրություն շեղելու, եթե չկենտրոնանանք ինչ ժամանակաշրջանում ենք ապրում, ինչ հատվածում, ուշադրություն շեղելու, էներգիան այլ կերպ ուղղորդելու, կա նման բան, թե այնուամենայնիվ մտածում եք, որ սա արտաքին ազդակներ էին եւ դրա ազդեցություններ։ Իմ կարծիքով այստեղ ոչ մի բան չի կարող գործել առանց նախնական պայմանավորվածության։ Եվ դուք չեք կարող հիմա ինչ որ մի բան կատարել առանց համապատասխան սանկցիայի եւ թույլտվության, չեք կարող։
նույնիսկ ամենաթույլ երկրում, ամենաբռնապետական, ամենա չգիտեմ, ամենա չգիտեմ, այնտեղ Գանան են ասում, ինչ թե կուսե միևնույն այնտեղ կա մեկը, որը դա պետությունը հզոր մարմին է, այնպես չի որ կարող են ցանկացած, ես ուզում եմ ասեմ, որ ես չգիտեմ ինչ, դու կարծում ես կազմակերպված, չէ, ոչ թե կազմակերպված, այլ պարզապես ասենք խնդիրներ են դնում կամ ինչ-որ գումարներ են ասում, որի շնորհիվ պետք է ինչ-որ, ես մտածում եմ, որ ոչ մի բան հենց այդպես չի լինում, սա միանշանակ է, չի կարա ինչ-որ մի բան սենց իրան առաջանա ու չի կարող նաև իրան անհետանա։ Ի վերջո ոչ մի բան, դա լինի ներսից թե դրսից նետված, չի հնարավոր չի այդ հասարակության մեջ իրագործել, իրականացնել, եթե առանց մեր կամքի, հնարավոր չի հասարակություն, եթե դրան պատրաստ չի, եթե հասարակությունը չի կրում դա, ինչքան ուզում ես պարտադրի, գուցե դա իր հետևանքը կունենա, դրա հետևանքը կտեսնենք, հա, ազդեցությունը կտեսնենք 20 տարի հետո, 30 տարի հետո, բայց անշուշտ հակազդեցությունը, եթե հասարակությունը դա չի կրում, չունա, մենք այդ առումով ինչպիսին ենք հիմա եւ հասարակությունը, այս ողջ պատկերը արդեն քիչ թե շատ մարել է, հիմա երբ որ հետևում եք հասարակությունը, ինչ կերպ սա անցկալեց, ինչ ազդակներ նետեց եւ ինչքանով է պատրաստ, հասարակությունը ինչքանով է պատրաստ, ինչքանով որ պատրաստ մնացած բոլոր մարտահրավերներին, մեր հասարակությունը քնած է նախ, լրի ամեն մարդը ձարդ, այո, ես տեսնում եմ ինչա կատարվում, չէ, մի անգամ ես հիշում եմ, որ մարդի մեկի դեպքերից առաջ այդ օրերին, որ ժողովուրդը հավաքված էր օպերայում, մեր պետական պաշտոնյաներից մեկը մի արտահայտություն թույլ տվեց, թերթում տպեցին, ժորնալիստը հարցրել էր, թե ինչ եք ասում, ես ժողովուրդ ես քանի գիշեր աստեղ եմ, բան ասեց, բոլորին պետք է աքսորել, շատ հանգիստ, ասեցին, ախր շատ են, ասեց, ոչինչ, բոլորին աքսորեք, թող գնան, այսինքն այլախոհությունը այդպես անդունվում պետական պաշտոնյայի կողմից, պետական պաշտոնյայի, որ հիմա ես ուզում եմ այդ պետական պաշտոնյայի փոխարեն ասեմ, ես մարդկանց բաց թողեք, թող գնան, ինչի՞ եք պահում ստեղ, լավ, բայց հիմա մենք անընդհատ հիմա տես ամբողջ ընթացքում փնտրում ենք արտաքին ազդակներ, կազմակերպվածություն, ռազմաստրատեգիա, ինչ որ, բայց կարող է պատահի ուղղակի մարդիկ փնտրում են ազատություն իսկապես, չգիտեմ, եւ օրինակ այդ որ աղջիկներն են շատ, չէ՞, ասեցիք դուք, ինձ թվում է, որ դա օրինակ այդտենց ֆեմինիզմի արտահայտություններից մեկն է, առանց այդ էլ մեր կանայք իրավունքներով, ուղղակի աղջիկներն այդքան էլ համաշխատ չեն, ինձ թվում է, չէ, դուրս պրծնել բանից, մեր ավանդականությունից, արդյոք դուրս մեր ընտանիքներով կանա իշխանությունը, նույնքան կանի ձևերից մեկն է, ապսոս, հա, ապսոս, որ ավանդականությունից, բայց մեր ավանդականությունը մենք պաշտում ենք, մենք զարգացնում ենք այդ ավանդականությունը, ես միշտ կարծում եմ, ինձ հետաքրքիր է, ինձ հետաքրքիր է, պարոն բայց չէ, բայց կա այդպիսի բան, ես ընդհանրապես այս ֆեմինիզմը ինձ համար մի հատ ծիծաղելի բան է, որովհետեւ ես մի ուրիշ բան կարող եմ ասել ձեզ, ընտանիքում չէ, բայց հասարակություն, մեր հասարակություն տղամարդու հասարակություն չի, այո, տղամարդու ստեղծ աշխարհն է, տղամարդու ստեղծած աշխարհ, ամեն ինչով օրենքներով, մեր հասարակությունը տղամարդու հասարակությունն է, ահա, հասարակություն, աղջիկները ուզում են փոխեն դա երևի, հաստատ ուժ վերակատարում են կանայք, բայց դա ճանապարհ ընտրել, չեմ ասում, ես չեմ ասում, որ սա լավագույն ճանապարհ, ես ասում եմ, որ սա դրսևորումներից գուցե մեկն է, չեմ կարծում, սա ուղղված, դե ընդհանրապես ասենք, ուղղված աղջիկները, աղջիկներն ուղղակի ավելի, գուցե աղջիկների նկատմամբ ավելի ագրեսիվ չի հասարակությունը, աղջիկները, հա, աղջիկները ռիսկով, տղաների տղաների նկատմամբ ավելի ագրեսիվ, որը դուք ասում եք, ժողովրդով բան ասեն, կարողանում են ինչ-որ բան առաջ տանել, տղամարդը, հիմա ընդհանրապես այդ երկու բևերը անընդհատ ուզում են իրար միացնել, այսինքն հյուսային բևերը հարավային բևերի հետ, այսինքն տղամարդուն կնոջ ուզում են անընդհատ իրար միացնել այդ բևերները, կպցնել ու ասել, որ սա մեկ է, չի լինի, այդ բևերները ընդհանրապես իրար չեն հանդիպում, ընդհանրապես դա հնարավոր չէ, համաձայնության խնդիր կա, բայց հիմա տեսեք ինչա դուրս գալիս, կանանց ասենք այդ ֆեմինիզմը ի՞նչ է տալիս ավել, բացի նրանից, որ մենք ունենում ենք ասենք շտանգիստ կանանց, հա, ես չգիտեմ, արդյոք հավասարությունը դրա մեջ է, իմ կարծիքով կնոջ ու տղամարդու հավասարությունը իրանց տարբերության մեջ է, ընդհանրապես այդքան, եւ պետք չի կնոջից սարքել տղամարդ, տղամարդից էլ սարքել կին, որ մենք ասենք էս սենց հավասարվեց, հիմա այդ ամեն ինչը այդ բնույթն է կրում, այսինքն դա ավելի շատ, գիտեք ինչա, դա ավելի շատ ինչ որ գիտական փորձի ինձ իմ մոտ է տպավորությունա թողում, ինչ որ վկայությունա, քան ասենք իսկական մեր բնականոն զարգանալու եւ ընդհանրապես ասենք մեր ուր գնալու եւ աճելու խնդիրա, գիտական փորձի, այսինքն մենք ենթա կարող է եւ ասենք մարդը, քանի որ բանական ամենաբանական էակն է կենտանական աշխարհի,
ամեն ինչ փորձել եմ արդեն։ Արդեն ամենագիշատիչն է, չէ՞, որը ուտում է եւ միս եւ խոտ եւ բան։ Կենթանիները գոնե իրենց ամեն մեկն իր տեղը գիտի, կեսը խոտ են ուտում, կեսը միս են ուտում։ Կենթանիների մեջ են գլսել, որ կարծեմ շակալները բաները ինչ որ այդպես բաներ ունեն, որ խոտ չեն։ Չէ, կին տղամարդ բան խառնում են իրար, կարծեմ, այդպես բաներ լսել են։ Հիմա բայց օքեյ, կա կենթանիների մեջ, բայց մենք կենթանիներից պետք է տարբերվենք, թե՞ չէ։ Գոնե պետք է տարբերվենք այդ մի բանով։ Համոթ է, չէ՞։ Գիտեք ինչ է, մի հատ կարևորագույն խնդիր կա։ Ես ձեզ ասեմ, մոտենում, խնդրեմ, ասեք, ուղղակի մի բառով ասեմ, ամենակարևոր ուրեմն խնդիրը կա, ոնց անել, որ ասենք այդ տեսակը շատանա։ Ուրեմն երբ որ մարդկանց ուրեմն ընդհանրապես ասենք կին տղամարդ շատանա, ասենք փոքրամասնությունը ավելի շատանա, ես դրա մասին եմ ասում։ Այսինքն ոնց անել, այսինքն ինչ պետք է անեմ։ Պարզապես պետք է ուրեմն մարդկանց մոտ ստեղծեն այն տպավորությունը, որ սովորական ասենք ճանապարհը, որ կին տղամարդ ստեղծում են ասենք հաջորդ ցերուտ, ընդհանրապես նախ դա շատ հնացել է, դա արդեն սպառել է իրան, եւ ընդհանրապես պարտադիր չի երեխա ստեղծել, կարելի է կվոնով էլ ստանալ, եւ ընդհանրապես գնացեք, հասկացեք, ես ուզում եմ ասեմ, ամեն ինչ գալիս է, ինչ որ դա պատահական չի, ինչ որ միտեղից գալիս է, եթե հանկարծ այդ գաղափարը գալիս է իշխումը, մենք անմիջապես նկատում ենք ուրեմն աճի կանք, ինչ որ կարող եք դիտել ամբողջ, եթե ես տվյալներ գիտեի, որ ես ընկերում ընդհանրապես ենց ընկնում, ու շատ կտրուկ անկնում ամպին, մենք էլ բացառություն չենք, մենք մենակ խոսում ենք արտագաղթի մասին, բայց գիտեք, աճնա կանգնած արտագաղթը իրա հերթին, վերարտադրություն չկա, երեք հոգին մի երեխա էլ չունեն, ներողություն, երեք ընտանիքը մի երեխա չունեն, ասենք, սա մի լուրջ բան է, իսկ ժամանակին դա խրախուսում է, դա կարևոր բան է, ոնց կա, ամենա չինացիները ինչև հիմա էլ ասում են, մեր երկրի ամենամեծ հարստությունը քանակն է մեր ժողովրդի, ու իսկապես այդպես է, քանակով նրանք ամեն ինչ կարող են ունենալ, որպես լրացուցիչ մի բան ասում եմ, ուրեմն տարիներ առաջ Միացյալ Նահանգներում ես ապրում էի, մի ընկերներից մեկը զանգեց, հրեա լուսանկարիչ, ասեց, պետք է գամ քեզ մի հատ հետաքրքիր տեղ պետք է տանեմ, ու եկավ ինձ մեքենայով վերցրեց, գնացինք զինված ապարատներով, բանը, եւ պարզվեց տանում է ինձ այդ դրանց պարադին։ Ես կարող եմ ասել ձեզ ամենայն պատասխանատվությամբ, ավելի եղկելի բան չեմ տեսել ես։ Առավոտ ես ափսոս չփայմեցի, նկարներ ունեմ հարյուրավոր։ Այդ պարադիս։ Չէ, նկարները պետք չի ցույց տալ։ Դա մեր սարսափելի բանը, սարսափելի տեսարանը դա։ Ուղղակի ավելի վատ բան ես չեմ տեսել։ Ոնես որ ես չեմ ուզենա Երևանի փողոցներում դա տեսնել։ Շատ բան, ինչ որ բաներ որ տեղի են ունենում, երևի արժե հարց տալ, ինչ որ փոփոխություն տեղի ունեցել է մեր արժե համակարգում, թե չէ։ Եվ կապելով սրա հետ ամփոփենք ու ավարտենք։ Այո։ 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 Ապակող նորոշվել ենք բոլորս։ Ամեն ինչից։ Եվ օրինականությունից, և հույսից, և ընդհանրապես արդարությունից, արդարությունը ազնվությունը ընդհանրապես հիվանդացել են, հիվանդանոցում են, թե մորգում են, ես չգիտեմ որտեղ են, և ամենակարևորագույն արժեքները, որ մարդը տարբերվում է ընդհանրապես կենթանի համակարգից, իր ոգով և իր բարի նկատառումներով և ընդհանրապես արարչությամբ, դա դեգրադացվել է, դա շատ լուրջ բան է, և մենք տեսնում ենք ամեն ինչ ակնհայտ է, ամենացածր արժեքները, ամեն ինչ աշխատանքի կարևորը ինքնադրսևորվելու, հա, սա արդեն կոչվում է, եթե մենք ճիշտ վերցնենք, սա ինչ որ ինձ թվում է կոչվում է փակուղի, փակուղի, և ամենածանրագույն բանը, որ իբր թե մարդիկ կան, որ գիտեն ոնց դուրս գալ փակուղուց, և բայց մենք դրա մասին չենք ասի։ Ես էս առիթով ուզում եմ մի բան ասել, հա, դու կավարտես չէ, պարոն Սևադանթով, ասիր կարծիքը ու ես ուղղակի որպես վերջաբան իմ կողմից կարող եմ նորից կոչանել պետական մարմիններին, կառավարությանը լուրջ միջոցառումներ ձեռնարկել, լուրջ քայլեր ձեռնարկել, կարգին քննարկումներ սկսել, ոչ թե մենակ հերոստատեսային մեր մակարդակի բան եւ այլն, ավելի լուրջ հասարակական խորհուրդ գոյություն ունի, բան մասնագիտական ու բժիշկներ, բաներ ներգրավվեն, հոգեբաններ եւ պետական մարմինները եւ ազգային անվտանգության հարց ասա։ Այո, վերջ։ Հա, ճիշտ է, ես եմ շատ կողմ, որ պրոֆեսիոնալ գնահատականներ տրվի, անպայման ոչ թե անընդհատ, ասենք, հասարակական ծանվում են, տարբեր թեմաներ կան, որոնք շրջանառվում են, խոսում են, մարդիկ, երբեք չես կարողանում ըստ էության հասկանաս
ըստ էության երևույթը, ըստ էության երևույթը կարող է գնահատի միայն մասնագետը, այդ մասնագետները չենք տեսնում, եւ այդ մասնագետները պիտի հանդես գան հասարակայնորեն, որպեսզի մարդիկ լսեն տարբեր առիթներով, եւ մենք խոսեցինք միջև հաղորդում եւ այդ շուկայի պարագայի հարցի շուրջ եւ մնացած ճարտարապետության եւ այս հասարակական եւ արժե համակարգի առումով ես ուզում եմ մի հետեւյալ բան ասեմ, որ շատ է մեր մեջ խոսվում ու չարչարկվում ու շահագործվում ազգային բառը, ազգային արժեքներ, ազգային, անընդհատ այդ ազգայինն ենք լսում։ Ես ուզում եմ, որ ազգայինի փոխարեն մեջտեղ բերվեն ու պրոպագանդվեն ու ուսուցանվեն ու ամենուր ասվի մարդկային բարձր արժեքները, մարդկային բարձր արժեքները, այն որոնց մասին որ դու ասեցիր, ազնվությունը, հավատարմությունը, արդարությունը, բարձր արժեքն էլ է իր մեջ մարդկային կրում, չէ՞, մարդկայինների մեջ փոխկապակցված, երբ որ դրանք, չէ, երբ որ դրանք հաստատվեն ու աճեցվեն ու բարձրացվեն, մեր ազգը իր ազգայինով կբարձրանա։ Եվ դա շատ հարցեր։ Ես ելի մնում եմ այն մտքին, որ մենք որպես փոքր ազգ, փոքր ժողովուրդ, մենք փոքրականակ ներողություն։ Մենք պարտավոր ենք, ասենք, մեծ ուշադրություն դարձնենք, զարգացնենք լավ ուժեղ առողջ տղամարդկանց ինստիտուտը եւ լավ մայրերի։ Եվ դա կլինի հակապատասխան եւ ինձ թվում է դա մեծ արդյունք կտա, ավելի քան ասենք, եթե մենք ուղղակի շեղենք, իմիջիալոց իմացեք, որ ուրեմն ուղեղը միտքը շեղելու ձև էլ կա։ Մեր լավագույն ուրեմն պորտկումները մենք հիմա շեղում ենք շատ ճղճին, ինչ որ մի բանի վրա, որը ընդհանրապես, հա, մենք կարող ենք այսպես ասենք, լավ, եկեք սեղանը մաքրենք ու նստենք նորմալ հատ։ Ավել պետք չի, մենք էներգիան ծախսում ենք։ Էներգիան վատնելու եւս լավ ձև է դա։ Մաներ հարցերին, քշանքներին։ Ես ասում եմ, լավ ուժեղ առողջ տղամարդկանց ինստիտուտը զարգացնել եւ լավ մայրերի, առողջ մայրերի, որոնց մեծացնում են, նրանք հասկանում են ինչ է նշանակում լինել մայր եւ դաստիարակում են համապատասխան, որովհետեւ իրանք են սերուն տալիս եւ մեծացնում, նրանք են կերակրում, նրանք են երգում, նրանք են մեծացնում, շատ բան էր կախված։ Ես կարծում եմ մենք հարցեր բարձրացրեցինք եւ պատասխաններ հնչեցին, որոնք մտածելու տեղի կտան։ Շնորհակալ եմ։ Տեսչում։